Երկրի ուղիղ եթերում Բարև Երկիր տեղեկատվականն է ու նորից ողջույն սիրելի հեռուստայի տողներ այսօր դեկտեմբերի 2-ն է օրը Կիրակի։ Ուզում եմ պարզապես մաղթել բոլորիդ հաճելի հանգստյան օր եւ իհարկե որ ամենակարևորն է անգամ հանգստյան օրերն անցկացնելով Բարև Երկիրի հետ դուք շարունակում եք զինվել տեղեկատվությամբ, իսկ որ ել ավելի կարևոր է տեղեկանում եք թե քաղաքամարտ Երևանում ինչ կարևոր իրադարձություններ են սպասվում առաջիկա օրերի ընթացքում։ Ամբողջ այս տարվա ընթացքում ենք ունեցել ենք տասնյակ հանդիպումներ, որոնցով արժևորել ու կարևորել ենք Սայաթ-Նովայի հոբելյանական տարին։ Այս տարի մենք նշում ենք նրա 300-ամյակը պաշտոնապես եւ թե քաղաքամարտ Երևանում, թե Հայաստանի տարբեր մարզերում, ինչպես նաեւ մեր երկրի սահմաններից դուրս տեղի ունեցել բազմաթիվ մշակութային ու գիտական միջոցառումներ, որոնց Բարև Երկիրը ուշադրությամբ հետևում է։ Այդպիսի եւս մեկ միջոցառում հանդիպում արվեստի հետ խորագրի շրջանակներում սպասվում է դեկտեմբերի 6-ին Գաֆեշյան արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում։ Եվ այսօր առաջիկա օրերի ընթացքում ենք փորձելու ենք պարզել սպասվելիք միջոցառման բոլոր մանրամասները։ Տաղավարում մեր հյուրն է Գաֆեշյան արվեստի կենտրոնի հանրային կապերի եւ մարքեթինգ գիտնորեն Լիլիթ Սոխակյանը եւ երաժիշտ երգիչ խմբավար Շահե Քեշիշյանը։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր։ Բարի լույս։ Ներողություն երկար նախաբանի համար, պարզապես խնդիր ունեմ, որպեսզի մեր հեռուստայի տողները նաև հասկանան, որ իսկապես Բարև Երկիրը շատ սրտացավ է այս հարցի վերաբերյալ, որովհետև մենք տարբեր մասնագետներից լսել ենք այսպիսի կարծիքներ, որ բավական շուկով չի անցնում տարին, որ բավական շատ միջոցառումներ չեն ծրագրերում ներառված, եւ հետեւաբար այնինչ լինում է, մենք պարտադիր փորձում ենք այսպես դրանց անդրադառնալ։ Մինչ մենք խոսենք Սայատ-Նովայի մասին եւ դեկտեմբերի 6-ի մասին մասնավորապես, ես պիտի Լիլիթ խնդրեմ, որպեսզի հանդիպում արվեստի հետ շարքը մեզ ներկայացնեք։ Սա մի շարք է, որ արդեն մի քանի տարի է գոյություն ունի եւ մասնավորապես ինչ է իրենից ներկայացնում։ Հանդիպում արվեստի հետ միջոցառումների շարքը մեկնարկել է Գաֆեշյան արվեստի կենտրոնում դեռևս 2010 թվականից, եւ մեր նպատակն է այս միջոցառումների շնորհիվ ներկայացնել հանրությանը կարևորագույն մշակութային իրադարձություններ, արվեստի մարդկանց, միգուցե անաժան մոռացված անուններ, որոնք մեծ ժառանգություն են մեզ թողել, սակայն հիմա մենք իրենց չենք հիշատակում։ Այդ նպատակով ստեղծվեց հանդիպում արվեստի հետ միջոցառումների շարքը, եւ ամեն ամիս հիմնականում 5-7 օրերին մենք իրականացնում ենք ինչ-որ մի միջոցառում։ Ունեցել ենք միջոցառումներ նվիրված Գրիգոր Խանջյանին, Արա Սարգսյանին, Համո Բեկնազարյանին, Օպարտի հիմնադիր Վիկտոր Վազարելին, այսինքն շատ բազմակողմանի հանդիպումներ են եղել։ Ոչ միայն հայ, համաշխարհային իհարկե, որովհետև կարևոր այն է, որպեսզի հասարակությունը ծանոթանա եւ մեր, այսինքն հայազգի ներկայացուցիչներին եւ արտասահմանյան համաշխարհային հրճակ ունեցող, եւ այս ամիս բնականաբար չէին կարող անտարբեր անցնել Սայատ-Նովայի հոբելյանական այս 300-ամյակի կողքով, եւ որոշեցինք ոչինչ, որ դեկտեմբեր ամսին կլինի երկու հանդիպում արվեստի հետ, հետո կպատմենք նաեւ երկրորդի մասին։ Իսկ ինչ է նոյեմբերին հանդիպում չէր եղել։ Նոյեմբերին եղել էր հանդիպում արվեստի հետ նվիրված Արա Սարգսյանին, հիանալի անցավ, ներկայացվեց Արա Սարգսյանը բազմակողմանի, այսինքն որպես արվեստագետ եւ որպես քանդակագործ, բանաստեղծ, Նեմեզիս գործողության անդամ, հիանալի հանդիպում էր արվեստի հետ եւ որպես շարունակություն արդեն Սայատ-Նովայի 300-ամյակը։ Իդեպ, երբ որոշվեց, որ անդրադառնում եք այս հոբելյանական տարեթվին եւ հատկապես նյութը, հա, ովքեր պիտի ներկայանան, ով պիտի նյութը ընթերցի, հա, բանախոսություն կլինի, թե ոչ ինչ խմբեր կերկեն կոմանդներ։ Բնականաբար որոշված էր այս տարվա համար, քանի որ հենց այս տարի է 2012-ին, որ նշում ենք Սայատ-Նովայի 300-ամյակը, իսկ թե ով է մասնակցելու, միանշանակ առաջարկեցինք Շահե Քեշիշյանին, քանի որ որպես բանախոս եւ հետագայում նաեւ խմբավար նա լավագույնս կարող էր ներկայացնել Սայատ-Նովային, դրա համար արդեն Շահեն էլ առաջարկեց այն խմբերը, որոնք ելույթ կունենան եւ ծրագիրը համապատասխան եւ ծրագիրը կազմվեց։ Շահե, ձեզ համար Սայատ-Նովան, եկեք հասկանանք, ունեմ, որ գրեթե բոլոր երաժիշտների համար ու եւ նաեւ ոչ երաժիշտների, հա, պարզապես երաժշտասերների համար Սայատ-Նովան այլևս գենոֆոնդով ինչ որ փոխանցվող մի երևույթ է, որին եթե անգամ անգիր չիմանաս, չտիրապետես ամբողջությունին, միևնույն է, ցանկացած հնչյուն, ցանկացած բար հարազատ է ու զգում ես կարծես ուրիշ տիրույթում ձեզ համար, բայց Սայատ-Նովան որպես պրոֆեսիոնալի երաժշտի համար, գիտեք, երևի թե ավելի ճիշտ կլինի ձեր բարերով խոսել, ոչ թե պրոֆեսիոնալ երաժշտի տեսանկյունից, որովհետև ինքը Սայատ-Նովան, Սայատ-Նովան համամարտկային երևույթ է եւ ավելի շատ պետք չի իրեն դնել նեղ շրջանակների մեջ, այսինքն երաժիշտ, բանաստեղծ, աշուղ, չգիտեմ, ինքը փիլիսոփա է,
դե պարզ է որ երևի շատերը գիտեն որ հետևում էր պարսկական սուֆիստական շարժման այսինքն նաև հոգևորական եւ հետաքրքիր է որ այդ կարծիքի են շատերը որ ինքը հարկադրաբար է հետո հոգևորականություն ընդունել եւ այլն համամարտկային երևույթ է որը կարելի ասել շփվել է մարտկային բոլոր շերտերի հետ առաջ քաշել այդ բոլոր շերտերի խնդիրները եւ բավականին լուրջ իմաստությամբ այսինքն մենակ երաժիշտ չի, մենակ բանաստեղծ չի իհարկե մենք որպես հայեր եւ բնականաբար պետք չէ խուսափել այդ բառից ի վերջո մենք արևելյան որոշակի դիմագից ունենք նաեւ իր երաժշտությունը մեզ շատ հոգեհարազատ, շատ հաճելի եւ բնականաբար ամենա նույնիսկ ռամիկ շերտի ներկայացուցիչն էլ շատ քաղցր կզգա եւ շատ սրտի մոտիկ։ Հետաքրքիր է այն բոլոր միջոցառումները, որոնք անցկացվում են այս տարվա շրջանակներում իրենց քանակով, որակով ու նաեւ պարունակությամբ, որքանով են ձեզ գոհացնում։ Ինձ թվում է Սայատ-Նովա կարելի է նշել անվերջ եւ մի ուրիշ բան էլ ասեմ, որ հիմա տարօրինակ կարող է թվալ, բայց շատ հնարավոր է որ այս տարվա 300-ամյակ կոչվածը ճիշտ չլինի, որովհետեւ իր նույնիսկ ծննդյան թվականի հետ կապված բավականին լուրջ վեճեր կա։ Շարունակում են մարդիկ վիճել այս թեմայի շուրջ, բայց այնուամենայնիվ պաշտոնապես որոշվել է, որ 2012-ին են 300-ամյակը նշում, չէ՞։ Այդ ավանդույթը հիմքը դրել է, այսինքն այդ ավանդույթի Հովհաննես Թումանյանը։ Բայց եթե կարելի է վիճարկել ծննդյան թիվը, ուրեմն կարելի է իմ կարծիքով ոչ թե մի հատ էլ նշել այն մյուս առաջարկված թվականներին, այլ նշել միշտ։ Ու դա կարծում եմ ավելի արդար կլինի եւ ավելի մենք ինչ որ չափով կարողացած կլինենք Սայատ-Նովան իր ճիշտ հարթության վրա դնել, այնպես որ այս տարին իհարկե բավարար չէ, ճիշտ են այդ մարդկանց կարծիքները, բայց պետք չէ սահմանափակվել այս տարի եւ կարելի շարունակել անընդհատ։ Շատ լավ։ Վերադառնանք դեկտեմբերի 6 ժամը 19-ը Գաֆեշյան արվեստի կենտրոն հատուկ միջոցառումների սրահ։ Իդեպ մուտքը ազատ է։ Այո։ Ու թեև ես ենթադրում եմ, որ հիմա այդ սրահը դեկտեմբերի 6-ին կարելի է միայն գրողով վերցնել, որովհետև ենթադրում եմ, որ բավականին բարդ կլինի, հաշվի առնելով ծավալները, բայց փոխարենը խոստանում եք YouTube-ում ամբողջ համերգը տեղադրել։ Այո, անպայման կտեղադրվի, իրականում բոլոր հանդիպումները արվեստի հետ շարքի միջոցառումներն ազատ են, պետք է նախապես զանգահարել եւ գրանցվել։ Մեր հավատարիմ այցելուները գիտեն, որ շատ նախապես է պետք զանգարել եւ գրանցել, քանզի արդեն մեկ շաբաթ առաջ տեղ չկա։ Բայց ինչպես բոլոր մեր միջոցառումները, համերգները, կրթական ծրագրերը, այնպես էլ եւ հանդիպումն արվեստի հետ շարքի բոլոր միջոցառումները տեղադրվում են մեր YouTube-ի ալիքում։ Թույլ տվեք հարց տալ։ Եթե սպառումը նման միջոցառման այդքան արագ է լինում, հա, տեղերի հետ կապված, ինչու այն չի ունենում իր շարունակությունը։ Ասենք ինչու չի լինում երկորիա, երրորիա գուցե։ Հենց այդ նպատակով է, որ հանդիպումն արվեստի հետ շարունակական միջոցառումների շարքի, այսինքն մենք ամեն անգամ փորձում ենք ամեն ամիս շարունակել եւ նոր միջոցառումներով գրավել մարդկանց ուշադրությունը։ Բնականաբար ձեր առաջարկով Սայատ-Նովան մի քանի օր պետք է որ լիներ, սակայն ինձ թվում է իր եզակիության մեջ է, որ մարդկանց այդ քանի ավելի գայթակղիչ է դառնում։ Խոսենք ծրագրի մասին, Շահե, ով պիտի խնդրեմ նախ ներկայացնել այն մարդկանց ու այն կոլեկտիվները, որոնք ընդգրկված են դեկտեմբերի 6-ի ծրագրում։ Մենք փորձեցինք իհարկե համախորհուրդ Գաֆեշյանի հետ ներկայացնել Սայատ-Նովան ոչ այն ավանդական ձևերով, այսինքն աշուղական կամ ժողովրդական կազմով կամ կատարումներով, բայց նաև ու ընդգծում եմ ոչ այն չակերտավոր ժամանակակից ձևերով, մոդայիկ, օրինակ ռեփ, չգիտեմ, այդպիսի բաներ, որ երևի թե Եվ որն էր ոսկե միջինը։ Ոսկե միջինը կարծում եմ գտել ենք դասականին մոտիկ, ավելի կարելի ասել կիրթ եւ իհարկե համաշխարային մտածելակերպի նման կատարումներ, խոսքը իհարկե դասական երգեցողության մասին է, 3 հոգի են երգելու, 3 երգիչներ, մեներկիչներ։ Մեկը Գոհար Գասպարյանն է, կարծում եմ բավականին հայտնի, այսինքն երգչուհի, երգելու է Գուրգեն Բավեյանը, երրորդը ես եմ։ Նաև ելույթ կունենան կանոնների շատ հետաքրքիր
դուետ, որոնցից մեկը իհարկե ուսուցչուհին է, իսկ մյուսը իր սանուհին, Ծովինար Հովաննեսյան եւ Աստղիկը Ադոնց, եւ վերջում համերգը կեզրապակեն Արարատյան հայրապետական թեմին Զանգակներ խումբը, որը նույնպես իր տեսակով բավականին եզակի կամ յուրօրինակ է. Երգչախումբ, այո։ Ոչ, նվագախումբ է, բայց հատուկ նվագախումբ բառը չենք նշում, որտեղ ինքը այդ ավանդական կարծատիպային կառուցվածքից գործիքներից չէ, ինքը գործիքներն են եզակի երևույթ, եւ կարծում եմ բավականին նոր մատուցում կլինի։ Այսինքն բավականաչափ շատ է լինելու նաեւ գործիքային մասը համերգի, ոչ միայն վոկալ, այլեւ հենց գործիքային։ Շատ լավ, ես հասկանում եմ, որ երբ խոսում ենք նման, ինչ ասեմ, լեգենդար, հաճախվում է թե անիրական, հա, մեծությունների մասին, նրանցից ծաղկակախ անել նյութ համերգի ներկայացնելու համար բավականին բարդ է, որովհետև կան կամ գործեր, որոնք այնքան են կատարվել, որ մտածում ես, որ լավ, երևի չարժի, կամ հակառակը կան գործեր, որոնք իրենց բարդության աստիճանով կամ գուցե ոչ հեշտ եւ ջուրին նյութ լինելու, թե մատը վերապարագայում միայն Սայատ-Նովայի մասին չեմ խոսում, ու այդպես էլ այդ գործերից շատերը մնում են եւ սպասում են իրենց հերթին։ Ինչ սկզբունքով է Սայատ-Նովայի ծրագրին ընտրվել։ Իրականում շատ ճիշտ հարց է, եւ բնականաբար այսպիսի միջոցառման մեջ, որ լրիվ համերգային միջոցառում չէ, այսինքն ժամանակային իմաստով, ուղղանախոսության հատվածին կադրել եմ։ Այո, ուղղակի պետք էր ընդգրկել երևի թե ամենաշատ ճանաչված ժողովրդականացված երգերը, ամենաշատ սիրված երգերը։ Դե կարելի է ասել կրկնություն, բայց եթե նոր մատուցումով, նոր տեսակի կատարողությամբ կարելի է նորովի հնչել, բայց իհարկե արժե դրամատրել մի հատուկ միջոցառում կամ ելույթ, չգիտեմ, որպեսի բացահայտել կամ նաև ժողովրդին ցույց տալ այն քիչ լսված կամ նույնիսկ չհնչած երգերը կամ ստեղծագործությունները, այս միջոցառում իհարկե այդ առիթը չէ, ունենք այդ հնարավորությունը, այս անգամ երևի կհնչեն ամենաշատ ճանաչված երգերը։ Համերգը, ոնց հասկանում եմ, սկսվելու է ձեր խոսքով, բանախոսությամբ, եւ պիտի խնդրեմ, իհարկե հասկանում եմ, որ ամբողջությունը ներկայացնել նախչիրինի, հետո էլ իմ աշխունին, որովհետեւ կկորի հետաքրքրությունը գուցե ընթացիկ, բայց ի՞նչ հիմնական դրույթներ այն ներկայացնում։ Շեշտը դրվելու է ավելի շատ Սայատ-Նովայի կյանքի, կենսակրության հետ կապված այն վիճելի կամ վիճահարույց կետերը, սկսած իր ծնության բավականին շատ են, կարելի ասել մենակ միայն այդպիսիներն են, սկսած ծնության թվականից նկատել, ու գուցե ես սխալ եմ ուղեկինս, եթե ճիշտ եմ, ուրեմն հաստատեք, որ Սայատ-Նովայի անձին ու երաժշտությանը շատ էսպես օգնող լրացուցիչ փայլ ու հմայք է հաղորդում այն հանգամանքը, որ իսկապես մարդ հարցականի հետ կարծես գոյ գործ ունենանք, այո, համարյա այնպես, ինչպես Շեքսպիրի պարագայում է, մինչև այսօր չգիտենք իրականում եղել է այդպիսի մարդ, թե չի եղել, տղամարդ էր, թե կին էր Շեքսպիրը, արդյոք համոմիտ եք այս կարծիքին։ Լրիվ, եւ մի բան էլ ես ենթադրելով կամ եզրակացնելով ասեմ, արդյոք իրենք չէին կարող իրենց ինքնակենսագրականը գրել, թե ուզեցել են, մենք տեսնում սրա մեջ, չգիտեմ, կամ էլ համեստություն, որպես չեն գիտակցել իրենց մեծության կամ չեն ուզեցել այդպիսի բան, բայց նաև մյուս կողմից էլ իրենք այնպիսի կերպարներ են եղել, որոնց կարելի է, ինչպես ավետարանը, կարելի է մեկնաբանել յուրովի, ինչպես ուզում ես, որովհետև իր կենսակրությունը հիմնականում վերծանվել է իր դաղերից, իր խաղերից, իր դավտարից, որ մնացել է իր ձեռագրով, եւ ինքը շատ հայտնի ծածկագրերով գրող մարդ է եղել, բոլորն էլ գիտեն, բայց թե այդ ծածկագրերը ով ինչպես է մեկնաբանել, ուղղակի կարելի է երբեմն զվարճանալ, երբեմն զարմանալ, եւ չգիտեմ, նույնիսկ հասել է այն աստիճանի, որ սուրճի բաժակ կարդալու նման մի բան են արել մարդիկ, Սայատ-Նովագետները, այնպես որ ով ինչպես կարողացել է կամ ինչպես է պատկերացրել, այդպես էլ գրել է Սայատ-Նովայի կենսակրությունը, հիմա որն է ճշմարտությունը շատ դժվար է ասել։ Իրոք սկսած ծննդյան տարեթվից մինչև մահվան, այո, նույնիսկ մահվան թվականը եւ մահվան ձևը, այդ խեղճ մարդուն, չգիտեմ, ի վերջո թողեք հանգիստ կնի, ննջի, այսպես ասած։ Իրապես կարևոր է, այո, երաժշտությունը, կարևոր է ժառանգությունը,
որնել Սայատ-Նովայի կենսագրության պես որոշակի տրանսֆորմացիաներով է, չէ՞, ամեն դեպքում հասել մեզ, եւ այնինչ այսօր ունենք, հավանաբար գուցե նաեւ բավականին հեռու է կամ ինչ որ իմաստով հեռու է այն տեսակից իրական պատկերից, որը թողել է հենց ինքը Սայատ-Նովան, բայց իսկապես նրա հանդեպ չմարող հետաքրքրությունը ֆանտաստիկ կարելի է համարել։ Երևի թե ճիշտ է պես, ինչպես Կոմիտասի հանդեպ, հա, մեր ժողովրդի եւ երաժշտագետների ու երաժիշների Սեմ առաջ անցնենք Միքայել, իհարկե չենք փակում Սայատ-Նովայի թեման։ Նշեցիք, որ այս ամիս Գաֆեշյանում միանգամից երկու հանդիպում կլինի արվեստի հետ, հաջորդը որ օրն է պլանավորվում եւ այս անգամ արվեստագետներից ով է թիրախում։ Հաջորդը հենց հաջորդ 5-7-ի կլինի, այսինքն ամսի 6-ից հետո հաջորդ 5-7-ին, ամսի 13-ին կլինի Երևանյան կոլեկցիոներների ընտրությունը ցուցահանդեսը, քանի որ փակվում է ամսի 16-ին, վերջին օրն է լինելու, ինչ ցուցահանդեսը գործելու է, եւ ի դեպ նշեմ, որ ամսի 1-ից, դեկտեմբերի 1-ից ցուցահանդեսը գործում է անվճար, ինչպես բոլոր ցուցահանդեսները Գաֆեշյան արվեստի կենտրոնում փակումից որոշակի ժամանակ առաջ։ Այսինքն 1-ից 13-ը երկու շաբաթ հնարավոր է անվճար այդ 1-ից 16 անվճար հնարավոր է դիտել ցուցադրությունը, Երևանյան կոլեկցիոներների ընտրությունը ցուցահանդեսը ներկայացնում է, եթե ինչ որ մեկը դեռևս չի դիտել, ներկայացնեմ, դա արվեստաբան Պողոս Հայթայանի, ճարտարապետ Օշին Եղիազարյանցի եւ նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանի կոլեկցիաներն էին ներկայացում, մասնավոր հավաքածուները։ Շատ եզակի ցուցահանդեսը, որտեղ կարելի է դիտել այդ երեք կոլեկցիոներների հայ արվեստի նմուշները, այն ինչը նրանք տարիների ընթացքում փորեն հավաքել են, հիմա այսպես միանգամից դնում են հարցան աչքի առաջ եւ ասում տեսեք թե ինչ ունենք։ Այո, շատ մեծ հաջողություն ունեցավ ցուցահանդեսը, պետք է փակվեր սեպտեմբերին, սակայն հոսքը դիտողների այնքան շատ է։ Հասանք մինչև դեկտեմբեր 13-ին։ Այո, հասանք մինչև դեկտեմբերի 13-ին կլինի հանդիպում նարվեստի հետ, իսկ 16-ին ցուցահանդեսը կփակվի։ Եվս մեկ անգամ կմեծարենք, կհիշատակեն կոլեկցիոներներին, իրենք իրենց հոսքը կասեն հանդիպում արվեստի հետ, ընթացքում փոքրիկ անակնկալներ կլինեն կոլեկցիոներների համար, շատ հետաքրքիր միջոցառում է լինելու, որը ինչ որ մի ձև, այսինքն կամփոփի մեր 1 տարվա 2012-ի գործունեությունը Գաֆեշյան արվեստի կենտրոնի։ Հետաքրքիր է, Հայաստանում կան բավական այսպես հեղինակություն եւ նաեւ հնարավորություններ ունեցող մարդիկ, ովքեր հաստատ ոչ պակաս ճոխ հավաքածուներ ունեն։ Կարո՞ղ եք այդպիսի նախաձեռնություն տալ այս ամենին շարունակությանը։ Այո, սա շարունակական ծրագիր է լինելու, նախ եւ առաջ կազմակերպվեց այս երեք կոլեկցիոներների ցուցահանդեսը, որոնք մեծ սիրով համաձայնվեցին իրենց կոլեկցիան տրամադրել Գաֆեշյան արվեստի կենտրոնին ժամանակավորապես ցուցադրության։ Սա շարունակական բնույթ է կրելու, կկազմակերպեն մյուս կոլեկցիոներների ցուցահանդեսներ, ովքեր ցանկություն կունենան, ում կոլեկցիան իրոք արժանի կլինի ցուցադրությանը, եւ մեծ սիրով մենք միայն ընդառաջում ենք այդ ցանկությանը։ Իդեպ պետք է նկատել, որ Գաֆեշյան արվեստի կենտրոնը այն եզակի կառույցներից է, որի նախաձեռնությունները ակնհայտ երևում է, թե ինչքան մտածված ու աշխատված են։ Եվ ինձ ահավոր հետաքրքիր է, վերջին շրջանում մեր քաղաքում տեղի ունեցան մի շարք միջոցառումներ, գիտաժողովներ, որոնք վերաբերում էին թանգարաններին, որքանով Գաֆեշյանը ունեցավ հնարավորություն եւ նաեւ նախաձեռնություն մասնակցելու դրանց։ Եթե խոսքը գնում է Այկոմի, ՍԿ-ի կազմակերպված այո կոնֆերանսի, այո, եւ մատենադարանում, եւ մենք մեծ պատիվ ունեցանք, քանի որ այդ ՍԿ-ի Այկոմի գալա վերջնական այդ հանդիպումը, մրցանակների բաշխում, ամեն ինչը տեղ ունեցավ Գաֆեշյան արվեստի կենտրոնում։ Այսինքն համաշխարհային թանգարանների տնօրենները եւ հենց Այկոմի նախագահը այցելեց Գաֆեշյան արվեստի կենտրոն, ունեցան մեծ շրջայց, սկսած Գաֆեշյան քանդակների պարտեզից, ամբողջովին ներքին մեր սրահներով թանգարանների տնօրենները, աշխատակիցները ծանոթացան Երևանյան մեր Գաֆեշյան արվեստի կենտրոնի օջախին, եւ վերջում արդեն հատուկ միջոցառումների սրահում ունեցան իրենց վերջին, այսպես ասած, միասնական միջոցառումը։ Հիանալի էր կազմակերպված, իրենք մեծ սիրով եւ մեծ հաճույքով հետագայում արդեն անդրադարձան մեր կենտրոնին, ուրախ էին, որ նման կենտրոն գոյություն ունի Երևանում, որտեղ ամեն քայլին կարելի է տեսնել Ֆերնանդո Բոտերո, Բարի Ֆլանագան, Լին Չեդվիկ, այնպիսի անուններ, որոնց տեսնելու համար մարդիկ իրականում գնում են աշխարհի տարբեր ծայրեր եւ համաշխարհային մայրաքաղաքներ։ Բոլորովին վերջերս շատ պատահաբար, մոտավորապես 5-6 տարի առաջվա մի ամսագիր ձեռքս ընկավ, ու չգիտեմ ինչն էր պատճառը, որ սկսեցի թերթել այն, ու հանդիպեցի Կասկադ համալրի մի նկարի, որի վրա համակարգչային գրաֆիկայով ներկայացված էր, թե ինչի այն վերածվելու, ու ապակյա ինչ որ այսպես շինություններ կային, մեծ թանգարան էր նախատեսվում, չգիտեմ որքանով եք դուք իրավասու այդ հարցին պատասխանելու, բայց արդյոք դեռևս կա այդ նախաձեռնությունը մեծացնելու կառույցը եւ
Բնականաբար դա շինար, այսպես ասած, երկրորդ փուլն է, որը շարունակվելու է մոտ ապագայում անպայման կլինի, թե որ նախագիծը կընտրվի ձեր տեսածը, թե մեկ այլ նախագիծ, դա դեռևս հաստատված չէ, բայց այն որ վերաճելու է այս ամենը շատ ավելի մեծ ուժի կենտրոնը, ավելի մեծ հզոր տարածքի կվերածվի, ամբողջովին պարոն Ջերարդ Գաֆեսճյանի հավաքածուն մի օր տեղափոխվելու է Հայաստան եւ ամբողջովին մենք կտեսնենք 5000-ից ավելի նմուշներ, բայց դա արդեն ապագայում ապագայի խնդիր է։ Շատ լավ։ Եվ եթե դա հերավոր ապագան է, ապա մոտակա ապագան դեկտեմբերի 6-ին կայանալիք միջոցառումն է, եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել մեր հեռուստայի տողներին, որ Գաֆեսճյան արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում Սայատ-Նովա 300, այո, խորագիրը կրող հանդիպում արվեստի այդ շարքի հերթական 3-ն է, որի շրջանակներում փաստորեն սպասում ենք բանախոսության, սպասում ենք նաեւ կանոնների դուետ, 3 սոլիստների կատարում դաշնամուրային, այո, նվագակցությամբ։ Շահե, ձեզ համար թե այս ծրագրից, թե առհասարակ կա մի ստեղծագործություն Սայատ-Նովայի ժառանգությունից, որը top առաջինն է, այսպես վերևում է, դրանից այն կողմ ոչ մի բան չկա։ Դժվար հարց է իհարկե, նույնիսկ կարելի է խուսափել եւ ասել ոչ, բայց այո, օրինակի համար շատ եմ սիրում աշխարհումս աղջիկ քաշի, քանի որ ջանիս իմ համար։ Ու ինչ է անում ձեզ հետ այս գործը։ Կարելի է մեկնաբանել ինչպես եւ բոլոր երկերը, բայց նաեւ սա կարելի է մեկնաբանել այնպես, ինչպես քեզ դուր է գալիս, չնայած դա մի քիչ կարող է կմահաչ երևա, բայց նույնիսկ ես ինքս դա մեկնաբանում եմ շատ հոգեվոր։ Այսինքն մարդ ինչպես կարող է ինքն իրեն ստապեցնել, ինքն իրեն քաջալերել, ուժ տալ, ու ասել, որ ես աղջեմ քաշի, քանի դու գաս։ Ու այդ դուն, թե ով կլինի, արդեն դա ամեն մարդ կարող է ինքը որոշել, կարելի նույնիսկ սկսել Աստուծուց։ Այսինքն նաև մեկնաբանել այդ ամենը, թե ում է ուղղորդված այդ դուն, այո։ Ու ես աղջեմ քաշի, վերջ։ Այսինքն ես ուժեղ եմ, ես հանգիստ եմ, քանի որ դու գաս։ Այնքան մեծ է գայթակղությունը, հիմա ես խնդրելու որևէ հատված երկել, բայց չգիտեմ արժի դա անել, թե ասենք փրկեք իրավիճակը։ Լավ, ակնկալ էր առավոտ շուտ մի քիչ լավ փորձեմ։ Աշխարհումը քանի որ ջանիս ինձ համար, ամա կան ջանիս ինձ համար։ Շնորհակալություն, ու կներեք, որ գուցե ձեր ձայնը որոշել էր կիրակի օրը մի քիչ հանգստանալ, այն էլ վաղ առավոտյան, բայց մենք դա ցույց տվեցինք, շատ շնորհակալություն, որ չմերժեցիք, Շահե։ Հրավիրենք եւս մեկ անգամ մեր բոլոր հեռուստայի տողներին, նրանց, ովքեր կկարողանան ինչ որ կերպ հայտնվել այդ սրահում, դեկտեմբերի 6-ի Գաֆեսճյան արվեստի կենտրոն հատուկ միջոցառումների սրահ, կամ պարզապես դրանից օրեր անց փնտրել տեսագրությունը այս հանդիպման Facebook-ում, ինչպես նաեւ ներողություն YouTube-ում։ Այո։ Եվ իհարկե չմոռանանք, որ նաև դեկտեմբերի 13-ին սպասվում է եւս մեկ հանդիպում արվեստի հետ, այս անգամ արդեն ամփոփվում է կոլեկցիոներների փաստորեն ցուցադրությունը, 3-ի հետ էլ կհանդիպեն։ Այո, 3-ի հետ էլ կհանդիպեն անպայման։ Հնարավոր է արդեն գրանցվել կամ դեռ գրանցվել, ոչ թե արդեն։ Վաղուց արդեն պետք է գրանցվել, այո, զանգարեք 54192 կամ 54193-34 հեռախոսահամարը, գրանցվեք եւ անպայման մասնակցեք։ Պարզապես պետք է հայտ ամրագրել, մուտքը անվճար է եւ նշված օրը, նշված ժամին լինել
լինել միջոցառումների սրահում եւ փաստորեն վայելել այս երկու հիասքանչ երեկոները։ Մաղթեմ ամենայն բարիք, թող դեկտեմբերի 6-ն էլ 13-ն էլ իրոք որ հարթ անցնեն, իսկ Գաֆեշյանից սպասենք նորանակնկալների, որոնք իսկապես գեղեցիկ գույն են մեր քաղաքին եւ Երևանի մշակութային կյանքին տալիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։